Վասակի հեքիաթը։ Լելա չիլել, մի սարում մի բինայ ալել։ Էն բինյումն լելա 10 դագավոր։ 10 դագավորից մինը խնոցի ահարել։ Դա մի տղայ ունեցել, անմը Վասակ։ Այդ մոդի քրևանների տղերանցը կանչելա եղապատ առատվել։ Ասումա, «Փետ չունեմ»։ Էն եղապատ արտվող կնիկը, «Իմ Վասակն էլ վեկալեք, գնացեք փետ բերեք»։ 4 ուրիշ ռեխայլա Վասակի հետ ընկնում, 5 ոգով գնում են։ Մերին են դնում, որ փետ պտի անիլ, այն 4 ոգին դես ու դեն են վրանցնում, որ փետ հվաքեն։ Վասակը ղայմ նստում է։ Վասակին ասում են, «Դու էլ վեկաց փետի վրա անցի»։ Վասակն ասում է, «Ես խի եմ վրա անցնում, իմ մերը ձեզ եղապատ առատվել, դուք պտի փետ անիլ»։ Փետանելիս տեղը շատ մլոլ են անում։ Փետերը որ անում են պրծնում շլակում, Վասակին ասում են, «Շան հաչոցի վրա գնանք, թե մութը տեղի»։ Վասակն ասում է, «Շան հաչոցի վրա գնանք, շները կկծեն, մութը տեղի վրա գնանք»։ Մութը տեղի վրա գնում են, տենում են մի լիս արևում։ Այդ լսի վրա գնում են, գնում են, տենում են, որը տիմիտուն կա։ Այդ տան միջին մի մրգալ էլ պարավ կա։ Պարավին մի աղջիկ ունի, մի հյուրի մալակ։ Վասակի աչքին դուր է գալի։ Մտիկ կանում ես պարավին, որ մարդակերա։ Քշերն իրանց ուտիլ պտի։ Տեղերը շինում են, այն 4 հնգերը քնում են։ Պարավը ճրակը հանգցնում է։ Մի քիչ անսասանում վեր կենա ուտի այդ տղերանցը։ Վասակի քունը տանում չի։ Այն տղերքը բան չեն գլխի ընկնում։ Պարավը ձենա տալի։ «Ով ա քուն, ով ա զարդուն»։ Վասակն ասում է, «Վասակ աղբերը»։ «Վասակ աղբեր, այդ խիչ ես քնում»։ «Քու հավքերի կնճոցից է մարդ քուն տանի»։ Պարավը գնում է, ինչ հավ կա խեղդում է։ Դրա գնացած տեղը Վասակը մի հնգորը դուս ա տանում։ Պահում ա, տեղը բերում մի փետ ա դնում։ Էլի պարավը ղի ա տալի։ «Ով ա քնով, ով ա զարդուն»։ «Ղուղազերի կնճրկիցը օք մին քուն կտանի»։ Ասում ա Վասակը։ Նա գնում ա ղազերին խեղտելու։ Վասակը մի հնգորն էլ ա դուս տանում, տեղը փետ դնում։ Տուն ա գալիս պարավը ղի տալի։ «Ով ա քուն, ով ա զարդուն»։ Վասակն ասում ա, «Վասակ աղբերը»։ «Վասակ աղբեր, էդ խիչ ես քնում»։ «Ձիան ու խրխնջոցը օք մի քուն կտանի»։ Գնում ա պարավը ձիանոցը ջարդում։ Դրանց գնացած վախտը Վասակը մի հնգորն էլ ա դուս տանում, տեղը էլի փետ ա դնում։ Պարավը ետ տուն ա գալի ղի տալի։ «Ով ա քնով, ով ա զարդուն»։ Վասակը ղի ա տալի։ «Վասակ աղբերը»։ «Վասակ աղբեր, խիչ ես քնում»։ «Տվարների բրանչոցից է քունը ստանում չի»։ Գնում ա պարավը տավարնին էլ ջարդում։ Նրա գնացած վախտը մի հնգորն էլ ա դուս տանում, տեղը ետ փետ ա դնում։ Հնգորդ անցն ասում ա, «Եկեք գնանք»։ «Հմի պարավը թող տավարնին ջարդի»։ Գնում են։ Պարավը գալիս ա տուն, էլի ղի տալի։ «Ով ա քուն, ով ա զարդուն»։ Տենում ա ձեն չկա։ Իրեք հետ ձենա տալիս ուրխանում ա։ Ասում ա, «Ա, քնել են, գնամ չիմն ունել ուտեմ»։ Գալիս ա տենում, տղերանց տեղը փետ ա դրած։ Մնում ա իրան տանը փոշմանած։ Նրա գնացած վախտը այն տղերքը ճամփին կես նարել են, որ այն սարը պտի հասնին, Վասակն ասում ա, «Չխպլիկս մնացել ա, ես ետ պտի գնալ»։ Հնգերտիքն ասում են, «Մարդագելից անջախ պրծել ես, հմի էլ ետ պտիս գնալ»։ Ասում ա, «Անհնարինը, պետք ա գնամ»։ Ասում ա ու ետ դառնում։ Ետ ա դառնում գնում պարավի տունը։ «Ուր ա չխպլիկը, սայ պարավ»։ Պարավն ասում ա, «Էկար Վասակ ջան, քու անուշ մսին կարոտ եմ, էտ ա եկել ես, հմի ես քեզ կուտեմ»։ Վասակն ասում ա, «Հա, լավ կան ես պարավ»։ Ուզում ա, որ Վասակին գաբրնի ուտի, պարավի են հյուրի մալակ աղջիկը տենում ա, որ Վասակը շատ սիրուն ա, աչքին շատ ա դիր գալի։ Ընչկել մոր թրին հասնիլը, թուրը բերում ա Վասակին տալի։ Մերը թրին մանգալի սալում գտնում չի։ Ասում ա, «Հմի կերթամ, փշտոր եմ կուտեմ»։ Գիտի ոչ, որ թուրը Վասակի ձեռին ա։ Գնում ա Վասակի կուշտը, որ փշրտորի ուտի, Վասակը թուրը հանում ա պրավին տալի 2 կտորանում։ Հյուրի մալակ աղջկանը վեր ա ունում ու պրավի հարստությունն էլ հետը տանում ա։ Գնում ա իրան տուն, օղթ նոր, օղթը քշեր հրսանի քանում պսակվում։
Նրանք հասան իրանց մուրազին, դուք էլ հասնեք ձեր մուրազին, չար նընդի, բարի նստի, աստծանը իրեք խնձոր վերընկավ, մինն ասողին, մինը լսողին, մինն էլ ալամ աշխարհքին։